Ընդհանրապես գիտեք, որ քաղաքական համակարգի կայացման համար բավականին կարևոր է քաղաքական ինստիտուտների ինստիտուցիոնալիզացումը, իրենց կայացումը, զարգացումը, իրենց ձևավորումը։ Ու բնականն է, որ այս գործընթացում բավականին դեռ մեծ նշանակություն ունի համապատասխան ընտրական գործընթացը եւ ընտրությունների կազմակերպումը եւ իրենց անցկացումը, եւ եթե նայենք այս 20 տարվա պատմության վրա, մենք տեսնում ենք, որ արդեն քանի 5 անգամ տեղի ունեցան քաղաքական ընտրություններ եւ 4 անգամ տեղի են ունեցել նախագահական ընտրություններ, եւ մենք պատրաստվում ենք հասնել հուլիսի 19-ին եւս մեկ նախագահական ընտրություններին, եւ ընդհանուր առմամբ կարելի ասել, որ Ղարաբաղյան քաղաքական գործընթացի համար ընտրությունները, ընտրական գործընթացը դարել են բավականին ռուտին, հաբիտուալ կարելի ասել, այսինքն Ինչ ասեցի։ Հաբիտուալ այն իմաստով, որ դա դարել է սովորության ինչ-որ մի բան, այսինքն առօրյա քաղաքական գործընթացի նորմալ էլեմենտներից մեկը, երբ որ ընտրությունները հանդես են գալիս որպես նորմալ գործընթացի սպասողական, սպասվող ինչ-որ մի էլեմենտ։ Ելնելով դրանց, մենք խոսում ենք դրա մասին, որ ընտրությունը դառնում է քաղաքական գործընթացի սովորական նորմալ մի մասը, որը իրականացվում է համապատասխանորեն մի քանի գործառույթներ, որոնք բնորոշ են այն նորմալ պետություններին, որտեղ տեղի են ունենում ընտրություններ, եւ համապատասխանորեն այս ընտրությունները իրականացնում են մի շարք գործառույթներ, որոնք կարևոր են քաղաքական գործընթացի համար։ Մեկ, տեղի ունենում որոշ չափով համապատասխան հաշվետվությունը իշխանության կողմից այն գործողությունների համար, որը իշխանությունը իրականացնում է հասարակական ոլորտում որպես մեկ գործառույթ։ Մյուս հնարավոր գործառույթը, որը կարելի է առանձնացնել, տեղի է ունենում համապատասխան դիրքորոշումների պոզիցիաների արտիկուլացիան, այսինքն արտահայտումը, ներկայացումը, ոչ երկու կողմ, ոչ թե մի քանի կողմերից, այսինքն մենք խոսում ենք եւս մի էլեմենտի մասին, որը կարևոր է ընդդուցների ժամանակ, դա պլուրալիզմն է, որի մասին շատ անգամ խոսում են այդ նաեւ դիտորդները, որոնք եղել են այդ նաեւ Ղարաբաղյան ընդդուցների ժամանակ, հիշում ենք, որ ամսի 9-ին տեղական լրագրողների համար տեղի է ունեցել ժամկետը գրանցման, եւ 18-ին թե 19-ին ժամկետն է նշվել այլ դիտորդների, միջազգային ազգային դիտորդների գրանցման համար։ Եվս մի գործառույթ, որը կարելի է խոսել, այն ինչ որ վերջերս խոսում էր, որ Ղարաբաղում չի երևում, չկա ընդդիմություն, փաստորեն եւս մի գործառույթ, որը իրականացվում է ընտրությունների շնորհիվ, դա հենց դա է, որ հնարավորություն է ստացվում ընդդիմության համար եւս արտիկուլացնել սեփական դիրքորոշումը եւ գտնել գուցե սեփական նիշը այս գործընթացի ժամանակ, եւ բնական է շատ կարեւոր եւս մեկ էլեմենտը, դա ներքին եւ արտաքին լեգիտիմացման գործառույթը, որը իրականացվում է այս ընտրությունների ժամանակ, երբ որ մենք տեսնում ենք, որ ինքնորոշման այս, չասենք, կարգախոսը, սկզբունքը գտնում է իր փաստորեն մարմնավորումը համապատասխան ժողովրդի համապատասխան կանքի դրսևորման մեջ։ Դա, այդպես ասենք, ընդհանուր կոնտեքստն է, որի շրջանակներում տեղի ունենում այս ընտրությունները եւ իրենց նշանակությունը, եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար որպես կայացող պետության համար, եւ դրա նշանակությունը արտաքին, այսպես ասենք, կոնտեքստի մեջ։ Այն է, որ այսպես կոչված ճանաչված պետությունում, որ երրորդ անգամ, հերթական անգամ գնում են այս կամ այն ընտրությունների, ընտրություններ, ես չեմ ուզում խոսամ բուն ընտրությունների մասին, որովհետև ինքը ընտրությունը արդեն արտակին աշխարհի համար շատ լարված մի իրավիճակ է ստեղծվում, առնվազն հոգեբանական, էլ չեմ ասում քաղաքական, նույն Ադրբեջանը, Թուրքիան եւ այլն հասկանում են, որ ամեն անգամ, երբ Ղարաբաղում լինում են ընտրություններ, ընտրություններ որպես եզր լինում է այն ժամանակ, եթե կա ինչ-որ մի ինքնորոշված կամ ինքնիշխան ինչ-որ մի տարածք, եւ դրա համար ինքը ընտրությունը որպես գաղափար ընդհանրապես ձեռնտու գործընթաց է։ Մյուս կողմից, ինչպես դուք երևի նկատել եք, որ առավել եւս որ այս ընտրությունները հիմա համընկնում են մի միջոցառումների կամ իրադարձությունների շարանին, որը տեղի ունենում ամբողջ տարածաշրջանում, և ստացվում է, որ միշտ որ մենք սիրում ենք լացել և առաջ քաշել այն թեզը, որ Հայաստանը կամ հայերը շատ վատ աշխարհագրական դիրքում են, բոլոր այն լարված կետերը, որ հիմա ստեղծվում են տարածաշրջանում, ցույց են տալիս, որ
Հայաստանի եւ որպես տարածքի եւ որպես պետության կամ պետությունների դերը շատ ավելի մեծ է ռազմավարական իմաստով եւ շատ պետություններ դրանք ավելի շատ են նկատում, քան մենք եւ Ղարաբաղի ընտրությունները ցույց են տալիս, որ այդ ստրատեգիկ տարբեր ուժերի համար ստրատեգիկ տարածքում գոյություն ունի մի պետություն, որը անկախ նրանից դուք դե յուրը նրան կճանաչեք, թե չէ, բայց դե ֆակտո նա գործոն է։ Իսկ եթե մի բան դառնում է դե ֆակտո գործոն, սա նշանակում է, որ այսպես կոչված հայկական կողմը ունենում է շատ ավելի շատ ազատության աստիճաններ։ Ուրիշ բան, մենք կօգտագործենք այդ ազատության աստիճանները, թե չէ։ Ընդհանրապես նշանակության բարձրացումը, այն ում նշանակությունը բարձրանում է, նրան հնարավորություն է տալիս ունենալ տարբեր ասպարեզներում, այդ թվում եւ քաղաքական դիվիդենդներ։ Եվ այս ֆոնի վրա, երբ տեղի են ունում ընտրություններ, բնական է, որ դրսի ուժերը բնականա կարող են վերլուծել, իրանք տեսնում են, որ այս երևույթը հայկական գործոնը, դա լուրջ գործոն է, որի հետ ուզեն թե չուզեն, հարգեն թե չհարգեն, պետք է հաշվի նստեն, զարմանալի չէ, որ այս վերջի մի քանի անգամ մենք տեսնում ենք մեծ ուշադրություն այս տարածաշրջանի վրա, եւ առավել եւս երբ տեսնում ենք, որ Իրանն է ակտիվանում եւ օգոստոսին սեպտեմբերին գիտեք, որ միջոցառում է կազմակերպում։ Ես ուզում եմ հետ գամ հիմա։ Միջոցառում է կազմակերպվում, որտեղ փորձ արվում թե Ադրբեջանին, թե Հայաստանին ներգրավել ինչ-որ բանակցությունների։ Խնդիրը կայանում է նրանում, որ Իրանը իր հերթին իր հարցերը լուծելով եւ բնականաորոշ չափով մեզ սատարելով, Թուրքիան, մնացած անգամ Վրաստանը իրանք գործ ունեն Ղարաբաղի գործոնի հետ, որը եթե իրանք ուզում են ինչ-ինչ իրանք հարցերը լուծեն, իրանք չեն կարող շրջանցեն թե Ղարաբաղ որպես գործոն, թե այնտեղ կատարվող իրադարձությունները, այդ թվում եւ ընտրությունները։ Հիմա ինչ վերաբերվում է իր ներվերը կդիմանան, եթե չդիմանան պատերազմ կլինի թե չէ։ Ուրեմն Բաքուն էլ շատ լավ մտածելու տեղեր ունի։ Ես հենց նա չբերեցի Թալիշների օրինակը, որտեվ այնտեղ այդ ալիքը բավականին մեծ զարգացում ունի եւ բնական է, որ այդ շատ մեծ գործոնա միապել ներքին գործոնա ունենում Ադրբեջանը։ Իմիջած եթե դուք նայեք Թալիշ ժողովրդի պատմությունը, դուք կզգաք, որ սա այնտեղ շատ բարդ հարց է եւ իրանք 1 2 5 10000 չեն։ Հետևապես Ադրբեջանը նույնպես մտածելու խնդիր ունի։ Ես էլ չեմ ասում, որ քանի որ տարածաշրջանը լարված է, շատ հավանական է անգամ ամենաբարդ հաշվարկները, որը կարող է անի Բաքուն, մտածելով, որ եթե ինքը պատերազմ սկսի, ինչ-որ առավելություններ կունենա, անգամ դա ոչ մի հատը չաշխատի, որովհետև գործոնները շատ են։ Ես գրեթե համոզված եմ, որ Իրանին հեչ պետք չի այս ստատուս կվոյի փոփոխությունը։ Իրան պետք չի, որ Ադրբեջան, Իրան, ուրեմն սահմանը նորից մեծանա եւ դառնա այնպիսի, ինչպես եղել է փաստորեն խորհրդային միության փլուզումից հետո։ Այսինքն այդպես չի, որ Ադրբեջանը չի տեսնի նույն Իրանի հակակայլերը եւ հակաճնշումները։ Հետևապես ինքը շատ մտածելու բան կա, 100% չի կարելի ասել, որ անպայման չի լինի պատերազմ, բայց եթե այնտեղ քչից շատից մի քիչ վերլուծելու ունակություն կա, բնականա, որ իմաստ չունի իրանց կողմից պատերազմ սկսելը։ Եվ երկրորդ մասն էլ ասեմ, դա մենք չպետք է այդ վերլուծությունները հիմք դնենք եւ մեզ համար հանգիստ լինենք։ Կա լատինական ասացված «Civis pacem parabellum», ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմին։ Ադրբեջանը պետք է տեսնի, որ այո, մենք պետք է հզորանանք, մենք ինչու՞ չէ բանակի վրա պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք, որ մենք պատրաստ ենք պատերազմելու։ Այ դա ամենալավ զսպող շապիկ կլինի, որ դեմացիները մի քիչ խելոք լինեն։